50 միլիոն դրամ տան պայմաններում բլեքջեքով եւ պտտախաղով մարզվելու համար։ Վիվարո։Ճաշի տրվում է սալատ, օլիվի է, աճարող հլավ, սողարածով, ավի տապակա, դեղին բոլորով ապուր և կամպոտ, թարմր քեից։ Ինչքան ժամանակա, որ այսպես արդեն, առաջի օրնա, հա? Կոնկրետ կոշ ԿԿՀ-ում առաջի օրնա։ Իսկ ուրիշ ԿԿՀ-ներում ամբողջ Հայաստանում արդեն բոլոր քրեակատարողական հաստատություններում սնունդը մատակարարվում է։ Այսինքն տեղում ոչինչ չի պատրաստվում։ Սրանք տեղում են պատրաստվում, հա, ուղղակի դրսից արդեն ինչ-որ մի անհատի կողմից, ընկերության կողմից, չէ՞։
նոր ճաշա, հա։ Լավով ճաշա։ Չէ, դերին բոլոր։ Լսի։ Դու ճաշացան ես մեջ ցան եկան։ Այսերը համար կախտուկ են բերեմ ասեմ։ Իշկան չապաբաժում է աշտեմ։ 300 գրամ ապուրը, 200 գրամ կամպոտը, 100 գրամ սալատ, 200 գրամ է պլավը։ Մաստե իշկան տարեց։ Եր մնաց հասն է բերեք էլի, 200 գրամ։ Ուրեմն դեղին ոլորով ապուր, օլիվիե սալատ, հաճարող փլավ, սոխարացով, հավի տապակա եւ կամպոտ սև հաղարջակ։ Որ նախատեսված է ճաշի համար 1 ճաշի համար։ Այո, 1 հոգու բաժին։ 1 հոգու բաժին։
հեսել ենք անցած տարվա հոկտեմբեր ամսից, փորձնական երկու ամիս փորձեցինք արմավիր եւ նոբարաշին քրեակատարական հիմնարկները, փորձաշրջան անցնելուց հետո արդեն անցանք հիմնական բոլոր կետերին, այսօր արդեն բացեցինք վերջինը 12-րդ կետը, 12-րդ կետը, այո։ Սնունդը տեղում պատրաստվում է։ Սնունդը պատրաստվում է ամեն ինչը տեղում, ամեն ինչը լինում է թարմ, առավոտյան ժամը 6:30-ից ժողովուրդը գալիս են սմենային աշխատանքի պատրաստ։ Դրսի աշխատողներ են բոլորը։ Այո, բոլորը դրսի աշխատող են, քաղաքացիական աշխատակիցներ են։ Ամեն ինչ պատրաստվում է թարմ տեղում, շաբաթական 2-3 անգամ ստանում ենք մթերքը, վանջարեղենը, որպեսզի ընդհանրապես ոչ մի բան չլինի։ Բոլորը շատ գոհ են։ Լսում ենք շատ շնորհակալություններ։ Եվ պահպանելով հիգենայի անվտանգությունը։ Միանշանակ դա առաջնահերթն է սննդի ոլորտում, հիգենայի մաքրությունը դա պարտադիր պայման է, որը պետք է լինի։